Բարի երեկո, Էդգար, Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի նիստը արդեն իսկ սկսվել է, թեև նախատեսված էր, որ այն պետք է մեկնարկեր ժամը 20-ին, սակայն տեղեկություններ եղան եւ ավելի վաղ հայտնեցին, որ ժամը փոխվել է, այն մեկնարկեց ժամը 18:30-ին։ Սպասվում էր, որ նիստից հետո կհայտարարվի կուսակցության վարչապետի Թեկնածուի անունը, սակայն տեղեկություններ կան, որ կուսակցության Թեկնածուի անունը հանրապետականը կհայտարարի շաբաթօրը խորհրդի նիստից հետո։ Թեև ավելի վաղ արդեն Կարեն Կարապետյանը հայտնել է, որ իրենք որպես վարչապետի Թեկնածու, որպես երկրի առաջին դեմք որոշել են ներկայացնել Սերժ Սարգսյանին, քանի որ նա կարող է ապահովել երկրի սահուն անցումը դեպի խորհրդարանական կառավարման համակարգ։ Նաև նշեմ, որ կառավարության ղեկավարի Թեկնածուների առաջադրման ժամկետը սկսվել է արդեն, կարող են առաջադրվել ապրիլի 9-ից և կավարտվի ապրիլի 16-ին։ Նաև հայտնի է վարչապետի ընտրության օրը, խորհրդարանը վարչապետ կընտրի ապրիլի 17-ին։ Այլ մանրամասները կհայտնեմ մեր հաջորդ թողարկման ժամանակ։